Հայաստանի անկախացումից հետո միայն Երևանի կենտրոն թաղային համայնքում լուծարվել եւ փակվել է համայնքին պատկանող 15 մանկապարտեզ։ Հետքը պարզել է, որ լուծարվելուց հետո մանկապարտեզների տարածքների գերակշիռ մասը դարձել են նախկին պաշտոնյաների սեփականությունը։ Սեփականատեր են դարձել Երևանի նախկին քաղաքապետ, ազգային ժողովի նախկին պատգամավոր, տրանսպորտի եւ կապի նախկին նախարար Գագիկ Բեգլարյանի որդին, օգնականը, Բեգլարյանին պատկանող շուկայի տնօրենը, ազգային ժողովի նախկին պատգամավոր Մանվել Գրիգորյանը, սոցիալական ապահովության նախկին նախարար Ռաֆայել Բագոյանը եւ այլն։ Երևանի կենտրոնում դեռևս 1996 թվականին կար համայնքային 35 մանկապարտեզ։ Այսօր այդ թիվը 21 է։ Պաշտոնական տվյալներով դրանք փակվել են թերբեռնվածության պատճառով։ Մանկապարտեզների գույքերը օտարվել են 1996 թվականից 2009 թվականներն ընկած ժամանակահատվածում։ Վաճառված մանկապարտեզները հիմնականում եղել են բազմաբնակարան շենքերի բնակելի տարածքներում։ Երկուսն են առանձին շենք ունեցել բակային տարածքով։ 2018 թվականի սեպտեմբերի 6-ի դրությամբ կենտրոն վարչական շրջանի նախակրթարաններում հերթագրված երեխաների թիվը 1231 էր։ 2017 թվականին այդ թիվը կազմել է 1364, 2016 թվականին 1631, իսկ ահա 2019 թվականի փետրվարի դրությամբ այն 822 է։ Փակված մանկապարտեզներից 4-ի տարածքը դարձել է Երևանի նախկին քաղաքապետ Գագիկ Բեգլարյանի հետ փոխկապակցված անձանց սեփականությունը։ Երկուսը դարձել են նրա օգնականի սեփականությունը, իսկ մեկը որդունը Հրանտ Բեգլարյանինը։ 4 մանկապարտեզի տարածքը դարձել է Բեգլարյանին պատկանող Երևանի թիվ 2 շուկայի տնօրենի սեփականությունը, որը հետագայում վաճառել է այն։ Երևանի Թամանյան 3 շենքի առաջին հարկում եւ կիսանկողային տարածքում մինչեւ 2008 թվականը գործել է թիվ 140 մանկապարտեզը։ Տեղում այսօր գործում է գարեջրատուն։ 2010 թվականին կենտրոնի թաղապետարանը մանկապարտեզի տարածքը վաճառել է։ Երկու գործարք հետո այն դարձել է Երևանի նախկին քաղաքապետ Գագիկ Բեգլարյանի հոր Բեգլար Բեգլարյանի սեփականությունը։ Տարիներ անց գույքը ժառանգություն է ստացել Գագիկ Բեգլարյանի որդին Հրանտ Բեգլարյանը։ Կրտսեր Բեգլարյանը տարածքը վարձակալության է տրամադրել Պաուլաներ գարեջրատանը։ Թումանյան 38 շենքում գործել է թիվ 61 մանկապարտեզը։ Այն գտնվում էր շենքի առաջին 3 հարկերում եւ զբաղեցնում էր 600 քառակուսի մետր տարածք։ Կենտրոնի թաղապետարանը Արարատ Զուրաբյանի ղեկավարման ժամանակ 2002 թվականին նախ վարձով է տրամադրել տարածքը, ապա վաճառել։ Երբ Գագիկ Բեգլարյանը դարձավ կենտրոնի թաղապետ, դիմեց դատարան եւ համայնքին վերադարձրեց մանկապարտեզի տարածքը։ Շատ չանցած նույն տարածքը կրկին վաճառվեց եւ դարձավ Գագիկ Բեգլարյանի օգնական Համիկ Մկոյանի սեփականությունը։ Գագիկ Բեգլարյանի օգնականը միայն մեկ մանկապարտեզի տարածքի սեփականատեր չէ։ Նրան է պատկանում նաեւ Սայաթ Նովա Պողոտայի 37 շենքում տեղակայված նախկին թիվ 50 մանկապարտեզը։ 2004 թվականին մանկապարտեզի տարածքը տրվել է վարձակալության, ապա վաճառվել։ Գնորդը հետագայում այն վաճառել է Բեգլարյանի օգնական Համիկ Մկոյանին։ Նորագյուղ թաղամասում նույնպես մանկապարտեզ է եղել։ Նորագյուղի թիվ 60 մանկապարտեզը լուծարվել է 2000 թվականին։ Այսօր մանկապարտեզի տարածքը պարսպապատ է։ Արբանյակից արված լուսանկարները փաստում են, որ մանկապարտեզի շենքը այլևս չկա։ Տեղում դատարկ հողագտոր է։ 2010 թվականին մանկապարտեզի տարածքը աճուրդում գնել է Գագիկ Բեգլարյանին պատկանող Երևանի թիվ 2 շուկայի տնօրենը, որը հետագայում այն վաճառել է։ Կենտրոնում փակված 15 մանկապարտեզներից 2-ի տեղում այսօր մասնավոր մանկապարտեզներ են գործում։ Մեկը դարձել է ռեստորան, մյուսի տարածքում հյուրանոց է կառուցվել, երրորդի տեղում գրասենյակներ են, իսկ հանրային գերակաշռ ճանաչված անմխիթար վիճակում է։ Մասնավորեցված մանկապարտեզի տարածքի սեփականատերը սոցիալական հարցերի նախկին նախարար Ռաֆայել Բագոյանն է։ Մոսկովյան 31 շենքի երկրորդ հարկում հաջորդաբար փակվել եւ բացվել են 4 տարբեր մանկապարտեզներ։ Այժմ այնտեղ գործում է թիվ 12 մանկապարտեզը։
Ազգային ժողովի Դեմիրճյան փողոցին հարող մուտքի դիմաց է տեղակայված Էլդարոս օտար լեզուների թեքումով մասնավոր մանկապարտեզը։ Մանկապարտեզի 1 ամսվա վարձն սկսվում է 90,000 դրամից։ Տեղում նախկինում գործել է թիվ 53 մանկապարտեզը։ Կառավարությունը 2002 թվականին մանկապարտեզը մասնավորեցրել է կոլեկտիվին, որից հետո այն դարձել է Էլդարոս ՍՊ-ի սեփականությունը։ Սայաթնովա պողոտայի 21 կոտրակ 21 շենքում մինչև 1997 թվականը գործել է թիվ 46 մանկապարտեզը։ Այն 2002 թվականին վաճառվել է Էրտման ՍՊ-ին, տարիներ անց այն գնել են անհատներ։ Այսօր այնտեղ գործում է քաղաքապետարանի սոցիալական աջակցության կենտրոնը եւ Բալու մանկապարտեզը, որտեղ երեխաների զարգացման ծրագրերի վարձը տատանվում է 30-ից 70,000 դրամի սահմանում։ Տպագրիչների 8 հասցեի շենքի առաջին հարկում էր տեղակայված թիվ 48 մանկապարտեզը։ Նույն տարածքում այսօր Մաքսոել ՍՊ-ի գրասենյակն է ու մեկ այլ մասնավոր տարածք։ Մանկապարտեզի տարածքի մի մասի սեփականատերը սոցիալական ապահովության, զբաղվածության, բնակչության տեղաշարժի եւ փախստականների հարցերի նախկին նախարար Ռաֆայել Բագոյանն է։ Մյուս մասի սեփականատերը Strong-G-Loden ՍՊ-ի հիմնադիր Սուսաննա Մինասյանն է։ Ալեք Մանուկյան 7 շենքի առաջին հարկում գործող Միմինո ռեստորանի տեղում գործել է թիվ 127 մանկապարտեզը։ Մանկապարտեզի փակումից հետո այն վաճառվել է Տաուրիս ՍՊ-ին։ Հիմնադիրն ու միակ բաժնետերը Գրիգոր Սուքիասյանն է, հանրությանը հայտնի Գլորիայի Գրիշ անվանումով։ Տարածքը մինչ օրս պատկանում է նրա ընկերությանը։ Տարածքը վարձակալել է Միմինո ռեստորանը։ Մոսկովյան 8 հասցեի շենքի առաջին հարկում տեղակայված թիվ 24 մանկապարտեզը 1997 թվականի դրությամբ թերբեռնված է եղել։ Այս հիմքով էլ կենտրոնի թաղապետ Արադ Զուրաբյանը որոշել է, որ մանկապարտեզը պետք է միավորել մեկ այլ մանկապարտեզի։ Միավորելուց հետո մանկապարտեզի գույքը բաժանվել է երկու մասի եւ օտարվել։ Դրանց սեփականատերն է դարձել Կիմա Պողոսյանը։ Նախկին մանկապարտեզի տեղում հիմա Լորանժ սրճարանն է գործում։ Պուշկինի 15 հասցեում տեղակայված թիվ 36 մանկապարտեզը լուծարվել է 2003 թվականին։ Տարածքը 2007 թվականին կառավարության որոշմամբ հանրային գերակա շահ է ճանաչվել։ Այժմ մանկապարտեզի նախկին տարածքը գտնելն անհնար է, քանի որ տեղում վեր է խոյացել Իբիս հյուրանոցի բարձրահարկ շենքը։ Թիվ 36 մանկապարտեզի քանդումը անխուսափելի էր, քանի որ մանկապարտեզի տարածքը գտնվում էր Հյուսիսային պողոտայի կառուցապատման ծրագրում։ Լեոյի 33 հասցեում է գտնվում բացառիկ գերակաշարժ ճանաչված թիվ 64 մանկապարտեզի կիսախարխուլ շենքը։ Երևանի Փակ շուկայի ետնամասում գտնվող նախկին մանկապարտեզի տարածքը պարսպապատ է, դարպասներն էլ կողպված։ Մանկապարտեզի շենքն ու դրան հարող տասնամյակներ առաջ խիտ կառուցված տները 2009 թվականին ճանաչվել են բացառիկ գերակա հանրային շահ եւ պատկանում են Հայաստանի Հանրապետությանը։ Սարյան 60 հասցեում էր գործում թիվ 162 մանկապարտեզը։ Ներկայիս հասցեն Սարյան 20 շենքն է։ Այն լուծարվել է 2000 թվականին։ Մանկապարտեզի տարածքը մասնավորեցվել եւ հետագայում վարձակալության է հանձնվել։ Մի քանի տարի է տարածքի դռները կողպված են։ Մանկապարտեզների մասնավորեցման գործընթացը չի շրջանցել Երկրապահ կամավորականների միությանն ու դրա նախկին նախագահ Մանվել Գրիգորյանին։ Իմ թիկունքում գտնվող շենքի առաջին երկու հարկերում մանկապարտեզ է գործել։ 1995 թվականին այդ տարածքից մի բնակարանի չափով տարածք է տրամադրվել Մանվել Գրիգորյանին։ Կենտրոն վարչական շրջանի մեջ մտնող Կիլիկիա թաղամասում խորհրդային տարիներին գործել է Երևանի կոնյակի գործարանին պատկանող մանկապարտեզը։ Այն հայտնի էր նաև Տիկին Նորայի մանկապարտեզ անվանումով։ Կիլիկիա 3 շենք հասցեում գտնվող մանկապարտեզը տեղակայված է եղել 5 հարկանի շենքի առաջին եւ երկրորդ հարկերում, բնակարանների տարածքներում։ Տարածքի մի մասը մասնավորեցվել է 1995 թվականին։ Շահումյանի շրջխորհրդի գործկոմի որոշմամբ գրանցվել է ԵԿՄ վարչության նախկին նախագահ Մանվել Գրիգորյանի անվամբ։ 2001 թվականին Մանվել Գրիգորյանն իրեն պատկանող գույքը վաճառել է։ Պարոնյան փողոցի 20 կոտորակ 4 հասցեում այսօր տեղակայված է Երկրապահ կամավորականների միություն ՀԿ-ի տարածքային ստորաբաժանումը։ Նույն տարածքում խորհրդային տարիներին եւ դրանից հետո մանկապարտեզ է գործել։
Երևանի ավականին 2012 թվականին համայնքին պատկանող անշարժ գույքը անհատույց օգտագործման իրավունքով տրամադրել էր ԵԿՄ-ին 5 տարի ժամկետով։ Երբ հետքը հետաքրքրվեց այս անշարժ գույքով, քաղաքապետարանը սկսեց գույքը ԵԿՄ-ից ետ վերցնելու գործընթացը։ Այն վաղվա շարժը, էլ մի երկու բար կհիշացնեք, պապի, ոնց էր, շատ էր շարժը, այստեղ շատ էին երեխա։ Այդ վաղ։ Այն ժամանակ Շատ էր։ Ես էլ եմ ստե մեծացել։ Այս պատկերը միայն Երևանի կենտրոն վարչական շրջանում էր։ Մայրաքաղաքի բոլոր վարչական շրջաններում նախորդ տարիներին փակվել են մանկապարտեզներ, իսկ տարածքները մասնավորեցվել նույն տրամաբանությամբ, ինչը որ տեսակ։ Փակված մանկապարտեզների թեման հետքի ուշադրության կենտրոնում է, եւ հաջորդիվ կներկայացնենք մեկ այլ վարչական շրջանի մանկապարտեզների պատմությունը, բարձելու համար, թե դրանք ում սեփականություն են դարձել եւ տեղում ինչ է այսօր գործում։ Շողերով կենթանի, զման սաստիկ ծրտերի հետ ձունձած կոցը կտանի, ելիք կասի իմ մանուկներ, ու